Ցերեկը Էրեբունի օդակայանում բռնկված հրդեհը նկարահանման պահին մեկուսացված էր։ Տեղում աշխատող հրշեջ մեքենաները լիցքավորվում էին ջրով ու վերադառնում հրդեհվող տարածք։ 1300 քառակուսի մետր տարածքով տանիքն այրվել ու փլվել էր, կրակով պատված տարածքին մոտենալն արգելվում էր։ Հրդեհի մասին կարելի էր պատկերացում կազմել միայն հեռվից նկատվող ծխից։ Ուրեմն այրվել է մոտ 1300 քառակուսի տանիք, փլվել է եւ միջի եղած գույքը։ Գույքը տարբեր գույքեր են, ավադողեր, ինքնաթերի շարժիչ, տարբեր գույքեր։ Հրդեհի հետևանքով տուժածներ չկան, արտակարգ իրավիճակների նախարարությունը հստակեցրեց, որ այրվող տարածքը ռուսական ռազմաբազայինը չէ։ Փողավիացիան պատկանում պահեստը։ Անգարի տանիքը այրվեց մոտ 2 ժամ։ 10:32-ից մինչև 16:27 հանգեցումը տվել։ Հիմա այդ հանգեցման աշխատանքներ են կատարվում։ Հրդեհված տարածքում այժմ աշխատում են քննիչները, կրակի տարածման պատճառը կպարզվի։ Անիսողոյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։